Պարոն Աղազարյան, ի վերջո այս հարցերը ուսումներ այն թվում եւ ձեր նախկին դիմացիների տված ինչ համոզմանքից բերեցին։ Ինչ իմաստով ինչ համոզմանքից, ինչ լավ չհասկացա։ Համապատասխանությունը ինչպիսին է ձեր կարծիքով, ձեզ անձնամխելիությունից զրկելու են կանեն կալանքի թե ոնց։ Հիմա քննարկվում է անձնամխելիությունից զրկելու հարցը, որպեսզի իրավապահ մարմինները կարողանան ինձ ներգրավել որպես մեղադրյալ։ Կալանքի հարց, խափամիջոցի հարց, այս միջնորդությամբ չի քննարկվում։ Այդ կարող է հետո քննարկվի։ Ձեզ դուք հիմա քաղաքական հետապնդման եք ենթարկվում։ Ոչ, ես ենթարկվում եմ քաղաքական ճնշումների։ Բանը չի։ Ես չեմ հասկանում այդքան բանը։ Դուք ասել եք, որ բացահայտումներ եք անելու։ Բացահայտում։ Չէ, ասեցի, որովհետև ես վարչապետի հետ անընդհատ եղել եմ այսպես կոչված ընդդիմախոսի դիրքերում, իսկ ես եթե այն ժամանակ քննարկում էինք թե ինչու է ինքը Արտակ Զեյնալյանին խմբակցությունը առանց վարչության հետ խորհրդակցելու նախագահի թեկնածու առաջարկել եւ ես այդ հարցը բարձրացրեցի վարչությունը, որ անվստահություն հայտնի որպես խմբակցության ղեկավարի, դա մի ուրիշ հարց էր, բայց ինքը դա չի մոռացել, պարզվում է։ Եվ երբ որ ո՞ց պատասխանեց։ Օրինակ Հակոբ Արշակյանն ասեց, բայց դեպքում ինչ է, դուք 3 անգամ պատգամավորի թեկնածու եղել, ցուցակում եք։ Որովհետև այս ժամանակ Նիկոլ Փաշինյանը, այսօրվա Նիկոլ Փաշինյանը չէր։ Այս ժամանակ Հակոբ Արշակյանը, Ալեն Սիմոնյանը, Արայիկ Հարությունյանը եւ մյուսները այդքան շատ չէին տարբերվում Նիկոլ Փաշինյանից, իրանք իրենց հեղինակություն ունեին եւ հետեւաբար ես էլ որպես մարդ որոշակի հեղինակություն եւ ներողություն եւ դժվար էր, բայց ամեն անգամ ընդգծված ձևով ինձ գցեցին հետ, որ ես հասկանամ, որ վերաբերմունքը քեզի կարգին պայ։ Ես ինչ կարգին չեմ պայել, չեմ էլ պայելու։ Հիմա փաստորեն այն ժամանակ, որ Նիկոլ Փաշինյանը ձեր ճանաչած Նիկոլ Փաշինյանն էր, Հիսուսի հետ համեմատությունը ճիշտ է, հիմա էլ ինքը առնչություն չունի Հիսուսի հետ։ Ես Հիսուսի հետ չեմ համատել իրան։ Ես ասել, մի րոպե, հիմա հաստատ պիտի պատասխանեմ, թե ասնեք հաստատելու համար։ Ես ասել եմ, սիրելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ, որ երբ որ ծանոթացել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, ես անհավատս մտածել եմ, որ կարող է պատահի Հիսուսը գոյություն ունեցած լինի, որովհետև որպես մարդ։ Ես այդ եմ ասել, եթե դա կոչվում է համեմատություն, ապա դա ուրիշ խնդիր է։ Բայց հիմա էլի անհավատ։ Ոչ, չեմ փոշմանել։ Ես միջև հայտնի դեպքերը իմ բոլոր ինչ որ արել է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կուսակցությունը ես դա տերեմ։ Հիմա ինչ եք Փաշինյանին։ Հա? Ում եք կամատեք Փաշինյանին։ Հիմա գամատեմ Վազգեն Սարգսյանի, երկրորդ Վազգեն Սարգսյանի, Վազգենի հետ կամատեմ։ Հա? Ինչ համեմատության եզրեր ունեն։ Դե հիմա ես երկու Վազգեն Սարգսյան եմ ճանաչել, երկու Վազգեն եմ ճանաչել, մեկը Վազգեն Սարգսյան եւ իմ գրքի մեջ գրել եմ այդ ամենի մասին, մեկը Վազգեն Սարգսյան, մեկը Վազգեն։ Վազգեն Սարգսյանը այն պայծառ լուսավոր տղան էր, որ հայրենիքի համար հելա պայքարի կռվի եւ այլն։ Այո։ Երկրորդ Վազգենը դա թե պետական գործիչ Վազգենն էր, ով հայտարարեց, որ Վազգեն Մանուկյանը 100%-ով էր ձայն հավաքել չենք թողնի գարիշխանության։ Դա նույնն էր, ինչ որ վարչապետը ասեց, որ ինքն է հրահանգել վարչական դատական խորհրդի նախագահին, որ հրաժարական տա։ Այդրանք նույն իդենտիկ վիճակներն են։ Ինչ եղավ Վազգեն Սարգսյանի հետ, սպանեցին։ Ստե տնագի չառնելու վերջը։ Կարողանում եք ապացուցել ձեր ամերությունը։ Ես չեմ կարող իմ ամերությունը ապացուցեմ։ Իրանք պիտի ապացուցեն, որ ես մեղավոր եմ։ Բայց տեսեք, տիկին նայեք, տիկին դատախազը ինչ, ասեք, բանը գրագետ ձևով որ խոսում է, ասում եմ նույն ալեհավաքի տակ են եղել Աշոտի, Աղազարյան Հովիկի եւ Սլավիկ Պողոսյանի հեռախոսները, բայց գրողը տանի ալեհավաքները չեն սպասարկում 5 քառակուսի մետր տեղ, ալեհավաքները սպասարկում են մեծ տեղ, որտեղ կարող տասնյակ մարդիկ լինեն եւ կարող է չէ մի 20 մետրի վրա ինքը մեքենայի մեջ նստած լինի եւ ես իրեն տեսած չեմ, այդ ուրիշ բան, եթե հենց հիմա են բանա վերահսկում, հենց հիմա գիտեն այդ դեպքում մետրի ճշտությամբ գիտեն թե Աղազարյան Հովիկը որտեղ է, դա ուրիշ բան է, բայց երբ որ վերցրել են այդ վիվասելա ինչը, վերցրել են թե ես ում եմ զանգել, որտեղ եմ զանգել, այդրանով են հայտնաբերել, որ այդ ժամանակ մեկ եղել ենք նույն ալեհավաքի տակ, միգուցե ավտոյի մեջ է եղել, ես խո չեմ տեսել, եւ դա բերում է ապացուցողական հիմք է դրում դատախազը, դա բանը անընդունելի է։ Այդ նորից եմ ասում, Արամ Մկրտչյանը 5 տարի դատալեքսով 5 տարի դատապարտված է եղել խարդախության համար 11 թվականին, 19 թվականից իր նկատմամբ դատական բանը գործընթացը գնում է, մինչև այս պահնագնում վերջի դատը պիտի բան
Չէ, հետո եւ ներողություն եւ ինքը բանը մի տարի առաջ հանգիստ լքել է Հայաստանի Հանրապետության սահմանները։ Պարոն Աղազարյան, դուք ձեզանից այդ ինչ վտանգ եք մեծ ներկայացնում ձեր թիմի համար։ Այդ ինչ ինֆորմացիա ունեք դուք, որ ձեզ այսպես ուզում են ճնշել, Այսինքն, եթե ձեր հարցը թարգմանենք հայերեն, ցես կլինի, պարոն Աղազարյան, այդ բալամ, դուք քեզանից ինչ ես ներկայացնում, այ համարյա թե ոչնչություն։ Քեզանից չէ, քո երակները տենց է։ Ինչ ես ներկայացնում, որ երկրի վարչապետը այդքանից ներկայացնում են, որ անցած տարի այս ժամանակ մենակ ես հարց լուծեցի խմբակցությունով իր դեմ։ Իմացար։ Եվ հիմա նույն ձևով կարող պատահի, եւ հիմա մի րոպե, չեմ ասում։ Եվ հիմա էլ նույն ձևով կարող պատահի էլի ես մենակ իր դեմ, իր տեսակետի դեմ, միգուցե ինքնա ճիշտ է, չգիտեմ։ Ես էլի հարց լուծեի, եւ հետեւաբար սենց եղավ։ Այսինքն բախոտ պատահական չի լինում։ Պատահական չի լինում։ Ակնարկել եք, որ խաղաղության պայմանագիր շփոթ։ Այո, խաղաղության։ Եթե Ալիևը ասում է, որ Տիգրանաշենը պիտի տաս մեզ, Արցախը վերցնես ձեզ, այսինքն այդ ասма թե չի ասում երկրորդ մասը։ Իսկ Տիգրանաշենը մեր շրջանի գյուղ է, ես ճանաչում եմ, գիտեմ այդ գյուղը ինչ վիճակում է գտնվում, ապա դա խաղաղության ձգտող հարևան պետության նարատիվ չի։ Եթե Ալիևը ասում է, որ փախստականները պետք է վերադառնան Սումգայիթ, Արցախ, Բաքու հայերը, ադրբեջանցիները ստեղ պիտի վերադառնան, ապա դա խաղաղության նարատիվ չի, երկու ժողովուրդների մեջ հսկայական արյուն է հոսել, այդ արյունը չի չորացել, դրանք կլինեն նոր էսկալացիայի հիմք եւ հետեւաբար իմ անհանգստությունը 3 տարի է անընդհատ եղել է դա, եկանք հասանք այս օրերին եւ պարզվում է, որ դա բոլոր դեպքում այդ հարցը կա։ Համենայնդեպս ադրբեջանական կողմը հարցը բարձրացնում է։ Այդ ինֆորմացիան է, որ դրանից այդ մասով են ձեզանից վախենում, ուզում հասկանալ կա մի բան։ Չեն վախենում, ոչ, ես իմ անհանգստությունը այդ հարցերի շուրջ է եւ դուք խնդրում եմ այդ հարցերին այդքան թեթև մի նայեք։ Չեմ, որը բացահայտ ամենանդեպս չէ։ Խմբակցության նիստ են հիմա անելու այդ հարցն է ձեր կարծիքով։ Երևի։ Այսինքն ներքին խոհանոցային դեպքում Տիգրանաշենի բանի հարցով ձեր արժեք փակագծեր բացել են, որ եղել է նման պահանջ Ալիևի կողմից։ Դե բոլորը գիտեն, այդ բան չի, գաղտնիք չի։ Բայց իրենք երկում են ասում դեռ անկլավների հարց չի քննարկվում։ Անկլավների հարցի քննարկումը դա բանը հասկացվում է սահմանների ճշգրտման եւ սահմանազատման գործընթացի մեջ։ Դա տրիվիալ է։ Ընդ որում կարելի է վերջին հաշվով դրան էլ համաձայնվել, բայց դրանից հետո արդեն մնացածը դառնալու է խաղոպար եւ ամեն ինչ շատ վատ լինելու։ Պարոն Աղազարյան, ձեզ չհասկացնում եմ, որպեսզի մյուսները հանկարծ չհամարցակվեն։ Բայ իհարկե, որ ես հիմա հերոսի կինոյի տղեն չեմ, էլի կան չէ պատգամավորներ, խմբակցության մեջ, որոնք ասենք տեսակետներ ունեն, բավականին ինքնուրույն աններ չեմ տա կան, չէ, հետևաբար իմ վրա ճնշումը պայմանավորված է նաև դրանով, որ այդ հարցը լուծվի։ Իրենք իրենց այսպես մտահոգությունները այս հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ Դե իմ այս տեղյակ չեմ արդեն, ինչպես գիտեք։ եղել են մարդիկ, որ իրենք համարձակվել են։ Իհարկե։ Եթե ընդդիմությունը իմպիչմենտի հարց բերի ազգային ժողովին, չէ կարծում ՔՊ-ում կգտնվեն մարդիկ, ովքեր կհամարձակվեն կողմ քրեալ։ Ես չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Իսկ դուք ինչպես Չէ, ես խանգարեմ, եթե արտահերթ եւ կամ հերթական ընտրություններում, ասենք պարոն վարչապետը փորձի վերարտադրել, այդ ժամանակ ես խանգարեմ, բայց ես նաեւ սկզբունք ունեմ, ներողություն եմ խնդրում, ես ինքս Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյան առանցքին ես չեմ ունում։